Այսինքն Պուտինը ասեց Արցախը Ադրբեջան է եւ Արցախը դարձավ ադրբեջանական։ Այսինքն Պուտինը ասեց Նիկոլին, որ Արցախը Ադրբեջան է, Նիկոլն է գնաց Ֆրանսիայի նախագահ ստորագույն արարած Էմանուել Մակրոնի եւ ևս մեկ ստոր ֆրանսիացի Շարլ Միշելի Բելգիայում ծնված Շարլ Միշելի գլխավորությամբ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին ճանաչեցին Արցախը Ադրբեջանի մաս։ Պուտինը ասեց Նիկոլն ու երկու կեղծ ֆրանսիացիները արեցին, հա։ Լավ, վերջապես մենք պետք է տարանջատենք այս ամեն ինչը։ Պետք է հասկանանք, որ այդ լապշան, որ մեր ագանջներին կախվում է կեղտոտ Ֆրանսիայի եւ ֆրանսիացիների կողմից, մեզ տանելու է կործանման։ Եվ ես ձեզ ասեմ, իմ սուբյեկտիվ կարծիքով, այս ավրալ տեմպերով խաղաղության պայմանագրի աղերսագին խնդրելը Նիկոլի կողմից Ադրբեջանի որ ստորագրվի, սա Ֆրանսիայի ձեռքի գործն է։ Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի եւ Գերմանիայի, Գերմանիայի արտգործնախարար Բերբոկ ազգանունով խուլիգանական առիթուն իմաստով ասում է Հայաստանը գնաց բան ինչ զիջումների, ասենք ես չհասկացա այդտեղ ինչ զիջումների գնաց ու դա աչքալուսանք է տալիս հա մեզ։ Հա ուր մնաց փոխզիջումը Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Այսինքն այս կեղտոտ եվրոպացիները մեր հաշվին լավ հարաբերություններ են ստեղծում Գերմանիայի եւ կներեք Ադրբեջանի հետ մեր հաշվին։ Այս կեղտ եվրոպացիները, որոնք ստորագրեցին Սևրի պայմանագիրը ու չկատարեցին, գնացին Ատաթուրքի հետ 1920 օգոստոսի 10-ից հետո համաձայնության։